Էլեկտրական ցանցերը խլեցին Սամվել Կարապետյանի ձեռքից, ձեր կարծիքով խլեցին, որ ինչ անեն։ Խլեցին, որ էլի վերջը մի հատ մենաշնորհ պիտի լինի, չէ՞ ստեղ։ Էլի մեկին հանձնարարեն, էլի կաշխատցնեն։ Փաստորեն ինչ որ ես Սամվել Կարապետյանի ձեռից ես կարծում եմ, որ աբորինի կերպով են վերցրել։ Իրանց երևի նպատակը Թուրքիայի հետ հնարավոր է այդ անուն ինչ էր ատոմակայանը անջատելը, բայց դե չէ, հնարավոր չէ։ Դե Փաշինյան Նիկոլը հայտարարում է, որ ադրբեջանական էներգակիրների ցանցին եք միանալու, դժվար չէ հասկանալ, որ ինչ-որ պահի, ինչ-որ X պահի այդ գույքը կունենա այլ կառավարիչներ, այլ ներդրողներով եւ ըստ այդմ կգնան հաջորդական զարգացումները, հա, պետությունը որ մասնաբաժինը կունենա, կկարողանա կներազսպել թե չէ, ես չգիտեմ, բայց այն որ Հայաստանում գոնե այս պահի դրությամբ համեմատած մյուս երկրների էլեկտրաէներգիայի վարձը մեր համար է շատ, այդքան էլ շատ չէ, ահագին լավ է, իսկ այդ դեպքում եթե հայտնվի, չգիտեմ ում ձեռքում ինչքան կլինի վարձը, ես չգիտեմ, իսկ խլելը, եթե չեմ սխալվում, արբիտրաժը երկրորդ որոշումն է կայացրել, հեցի պետականացման հետ կապված եւ ենթադրում եմ, որ այդ զարգացումները շարունակական են լինելու ու անպայման այլ հարգանքի են գնալու, որովհետեւ եթե դու քո երկրում ղեկավար լինելով հայտարարում ես, որ պետք է սեփականություն խլես, քո երկիրը արդեն ներդրումների համար բարենպաստ երկիր չի համարվում։ Խլեցին որ քանդեն երկիրը, այ հիմի այհեցնի վիճակը վատ է։ Երեք ոչ Երևանը լույս չուներ։ Որ տան թուրքերին։